Գորիսի նորընտիր քաղաքապետը աշխատանքային հանդիպում է ունեցել զանգվածային լրատվության միջոցների հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Նպատակը համագործակցության նոր հարթակ ձևավորելն ու համայնքային խնդիրների լուծման գործում համատեղ մասնակցության միջավայրի խթանումն է։ Ասենք, որ պատրաստենք համագործակցության ձեռք ենք մեկնում, ձեզ բոլորիդ եւ ուզում եմ, որ ակնկալում ձեզ այս պատասխանը ստանալու, որ մենք միասին մեր քաղաքը քաղաքի մասին հոգանք։ Քաղաքապետն ընդգծել է, որ համայնքային իշխանությունները պատրաստ են համագործակցության համար, խնդիրները շատ են, համատեղ ջանքերի ներդրմամբ է միայն հնարավոր հասնել շոշափելի արդյունքի։ Ամբողջ խնդիրները միայն վարչարարական մեթոդներով լուծել են, ստում է հնարավոր չէ, չնայած գտնում են, որ վարչարարության անելիքները մենք պետք է անենք, բայց նաև պետք է մենք կարողանանք մատուցել մեր ազգաբնակությանը, որպեսզի մենք միասին քաղաքին տեղ կանգնենք։ Հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները խոսելով համայնքային խնդիրների մասին շեշտել են, որ անհրաժեշտ է այնպես անել, որ վերականգնվի համայնքի բնակիչների հավատը դրական փոփոխությունների առումով։ Եվ քարերից մեկը այս փոխստավության միջավայրի ստեղծումը։ Եթե այսօր քաղաքացին տեսնի, ինչպես դուք եք նշում, որ արդեն գետի ինչ որ գոնը մաքրվում է եւ ինչ որ մի բան ավիտապանցիկ երկանացում, այո, ապա մեզ տարածները դա արդեն բերի ավելի այս հավատի վերակազմնա, որ վաղը միգուցե դժվարությամբ, բայց վաղ ավելի լավ է։ Հանդիպման մասնակիցները կարևորել են նաև համագործակցության նման ձևաչափը, առաջարկել ոչ թե սահմանափակվել միայն հանդիպումներով, այլ գործակցությունը գործնական հարթություն տեղափոխել։ Իսկապես այն ինչը որ այսօր մենք ունենք, հաստատ ոչ մեկին չի բավարարում դա։ Հաստատ ոչ մեկին չի բավարարում եւ այդ իրավիճակը շտկելու խիստ կարիք ունենք մենք։ Ֆիքսային, օրինակ տարվա մեջ քանի միջոցառում կարող համատեղ իրականացնել, որ ՀԿ-ն ինչ պոտենցիալ ունի եւ ինչով կարա աջակցի այդ կոնկրետ միջոցառման կամ այդ կոնկրետ նախաձեռնության կազմակերպման գործընթացում։ Հանդիպման ընթացքում քաղաքապետը ներկայացրել է նաեւ առաջիկա ծրագրերը, մասնավորապես նշել, որ օգոստոսի 23-ին Գորիսում կկազմակերպվի թթի փառատոն։ Քաղաքապետը կոչ է արել լինել ակտիվ համայնքային մեծ տոն կազմակերպել։